ես մի լսել, այս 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 էդ հակարվestով։ Իմա ոնց ամենք, ոնց արձագանքենք դրան։ Լավ են անում։ Հա? Որի դանկ ինչ չլանես այդ ասելու են ամեն end-ը։ Այսինքն ինչ չլամես։ Ա զգիտամ ասենք ես էլ եմ որպես թատրոնի ռեժիսոր երաժու մի օր Համլետ բեմադրել, բայց այդ Համլետ բեմադրելու համար պետքա ունենալ այնպիսի դերասաններ, ովքեր Համլետը հասկանում են, պետք է Համլետի լեզուն փոխել այնպիսի, որ հանդիսատեսը հասկանա այդ Համլետյան լեզուն, ոչ թե Հովանես Խան Մասայանյանի գրած հայրենը, հայրենով Շեքսպիրյան Շեքսպիրյան հantagonist-ներին ու protagonist-ներին բացատրել հանդիսատեսին ը պետք է ունենալ այնպեսի թատրոնի բիզնեսի համակարգ այս երգում որ հասանելի լինի Համլետը հանդիսատեսին կոմերցիա դառնա Համլետը, որովհետև Համլետը 16-րդ տարում, 17-րդ տարում կոմերցիա աԵղելի, 21-րդ տարում չի կարող նույն Համլետը կոմերցիա լինել Եթե ես փշացնում եմ, ինչ որ բան այդքանն եմ կարողանում անել։ Լավ են անում, ինչ ասում են իմ մասին։ Հա։ Так, скільки։ Բայց араսալիքի եթե կոմերցիոն հնարավորությունները չլինեմ։ Օրինակ, ըստիս շատաճի խարթարացնում են սերիալներում նկարահանվելը մեծ սովորական։ Այ կներես, մետ դու իմ ըմբänger, ինձ բացատրի կոմերցիոն ներկայացում, ինչ ասելը կոմերցիոն ներկայացում։ Կոմերցիոն ներկայացումը, այսինքն պետք է تۆմս չվաճառես կամ վաճառես 250 դրամ որ կոմերցիոն ներկայացան են, չնայավ ասում։ Չէ, ոչ պետական համակարգով ներկայացումը նշանակում է կոմերցիոն։ Այ այդպես են հոլովում այդ երևույթը։ Եվ դրատակ գիտեք ինչ են նկատի ունենում դրատակ նկատի են ունենում որ չկա խորություն ավելի հեշտ վաճառվող թեթև գաղապարային պատմություններ հա այդ նկատի ունեն։ Օքե։ Բնականաբար։ Բայց ես 2015 թվականին եմ արելim առաջին ներկայացումը Երևանում, 3 ներկայացում եղավ հետո վերադարձ նորից Թեհրան։ Երկրորդը սկսել եմ 2018 թվականին։ Ինչ ներկայացումներ էին դրու։ Ա- էդ անոնը ես չգիտեմ ինչ են ասում կոմերցիոն, մեկ անուն ի հայտ է լը, չի հեղեր դուք ի լուսացել, հետո Hotel California, որ Hotel California-ն կարամ բացատրեմ ինչպիսի մեսեջ ունի։ Ահա։ Բայց հարց 1991 թվականից մինչև 2016 թվականը խորը որ ներկայացում, որ խորը ներկայացումն է։ Հայաստանի հանրապետությունում օրինակ կներեք, բայց միակุลпан համարվողը կոմերցիոն ներկայացումն է ոչ։ Ես նույնպես ցածերական շատ գործիչների կողմից լսել եմ, որ դա էլ է կոմերցիոն ցածրolat ներկայացում է։ Գիտեք ինչի, որովհետև իրենք չեն հաջողել խաղալ 225000 հանդիսատեսի համար, այնինչը ստեղծել են Արմեն Համբարձումյան, Հրանտ Թոխատյան, Արտուր Սահակյան եւ Վարամ Սահակյան դրա հետևանքով ասում են որ աղավաղել են մեր արվեստը, մեր լեզուն, մեր այսինքն էլեմենտը նախանձն է։ Բարեկ չի ասեմ էլի, հա բայց այնց նախանձն է։ Այսինքն ես չեմ կարողանում անել դա, թող ուրիշներն էլ չանեն։ Իսկ երբ խոսում են օրենակ դատերական լեզվի մասին։ Ա- Բարսկերենում որ շատ լավ եմ թերապետումնան եւ անգլերենում որ մասամբ մասամբ ասելով ոչինչ դիտապետում եմ խոսակցական լեզուն եւ գրական լեզուն շատ մոտիկ են երար կա գա ոչ խոսակցական լեզու որ ոնց ասեմ մեր գրափարի նման է այսինքն եթե գրական են խոսում մեր գրափարի մակարդակի mm -hmm. ես հասկանում եմ հետեւյալը ներկայացում աստվածա կամ թատրոն աստվածը որտեղից է ստացվել հեքիաթը պատում ես բեմի դեղի վրա падկերով այսինքն գոր դերասանը դերասանի միջոցով այդ պատմությունը, այդ հեքիաթը ցույց է տալիս հանդիսատեսին, հանդիսատեսը մտնում է այդ աշխարհը։ այդ լեզուն 1970 թվականին Երևանում եղելա 택սի-택սի լեզուն, 1999-ին եղելա խատաբալաթայի լեզուն, 2000-ականների սկզբին եղելա միակուլպայի լեզուն։ 2010 թվականին եղել է, չգիտեմ, 7.5-ի լեզուն, դա ավելի շուտ է իհարկե ག་ու էր, հա։ 2018 թվականին մոտ է Կալիֆոռնիայի լեզուն, հա։ 2024 թվականին 23-ի նոմեյքափի եւ օրինակ հիմա ճաշովիմ ներկայացումների ու Հարցելական պիքպոկի լեզունը։ Այդ լեզվի փոփոխության մեջ ես որպես ռեժիսոր եւ որպես պրոդյուսեր մեծավոր չեմ։ Բա ո՞վ է մեղավոր։ Աո՜վ է մեղավոր։ Ոչ մեկ, դա մեր լեզուն է, դա մեր խոսակցական լեզուն է, մեր լեզուն ունի իմ կարծիքով ոչ պաթոսային, բան խոսակցական լեզու։ Ես չեմ հասկանում փո՞ ինչ-ինչ ասել է փողոցային լեզու, այսինքն։ Դե փողոցային լեզուն ինքն այդ երբ միախառնված են հորիված բարերը, հա էֆիմիզները, երբ միախառնված են, ասենք ռուսաստանից եկած բարերը, ու այդ ամեն ինչի միջոցով այդ սուբլիմացվել, տես մուտացիա یې ենթարկվել, դարձելա չի դու օրինակ քուրաժիլ բարը։ Ես լեզվաբան չեմ ցավը տամ։ Ահա, բան չունեմ ասելու։ Եթե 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 ժողովուրդը այդպես է խոսում, ես ես մտածում եմ իմ ներկայացումները եւ ցանկացած ներկայացում։ Ես այսօր ուզանամ Համլետը իմ կյանքի երազանքը Չեխովի Իվանովը բեմադրելնա։ Որտեղ Միակ Չեխովի գործնա, որի մեջ դասակարգային տարբերություն դասակարգային տարբերության մասին չի խոսվում, եւ Միակ ժող Միակ ներկայացումնա, որ հայ ժողովուրդը որպես հեքիար չի կարող մտնել մեջ այ հանդիզատեսը։ Այսինքն ինքը կարող է վերապրի հերոսներին։ Ահա։ Չեխովյան մյուս գործերին էլ չի կարող վերապրել, որովհետեւ Հայաստանում երբեք չի եղել դասակարգային տարբերություն, չի եղել բուրժու아զիա, չի եղել բանվոր դասակարգ։ Բոլորը եղել են հավասար եթե 40 տարվա մեջ էլ չկա կա олиգարխիա եւ կա ինչ ասեմ, քիչ վաստակող մարդիկ, մա բայց դրանք դասակարքային 아ристоկրատիայի տարբերություններ ճունեն իրար հետ։ Հետեւաբար չէ խավի միակ գործը որ հայ հանդեստեսը կարող է իր այդ ապրոմակցի, դա իվանովն է եւ այդ հերոսը շատ նման է հայ տղամարդուն, շատ նման է լիքը իման չեմ խորանում մտեղ բայց ես եթե այդ բեմադրեմ երբեք չեմ բեմադրելու այն լեզվով որը թարգմանելա ինչ որ մեկը ռուսերենից հայերենի գրական լեզվով որովհետև դա դիստանսիա դամիատ պատ պատ այդ չորրորդ պատը 베լինի դառնում ոչմեն չի ջարդվում մի բանը ավելացումա այո դա բլվում է հանդես տարածությունը շատանում է ինչ ինչա թատրոնը ինչ ինչը ներկայացումը ինչը հեքիաթը ստեղծեց այնպեսի աշխարհ, որովպեսի հանդեստեսը ապրում акցի հերոսների հետ, հանդեստեսը ապրում акցի, հանդեստեսը կարողանա մտնել այն աշխարհը, որը դրամատուրգը, ռեժիսորը եւ դերասանները եւ մյուս բոլոր գեղարվեստական ստեղծագործները փորձել են ստեղծել։ Իսկ եթե այդ լեզուն այդ կան հերացնում ո Իսկ մի գույսը չի հերացնում։ Իսկ մի գույսը բանա ստեղծում։ Ոն արդյոք դա չի ուզում այդքան մտածի, կարողա՞ էս մենք փորձենք տեսածքը։ Ես գնալ եք, օրինակ, օրինակ, նայում եմ կոմեդիա ներկայացում, որի մեջ կա երկու անկողնային տեսարանին պատրաստվելու աընթաց։ Պրոցես։ Մեկ հոգիդող գա, էս հանրապետության մեջ ասի, որ ես իրոն ասում եմ Օ, սիրելիս, այսինչ գեղեցիկ շրջազգեստը ստեղծել, այսինքն այդ գրգռված տղամարդը, եթե այդ բարապաշարը հիշում է այդ բանին, մինիմում հոգեբանական խնդիր ունի։ Հետևաբար, չէ, բայց մենք օրինակ մենզ հյուր աղել Դավիթ Հակոբյանը, ով բառացի ասաց, որ իրականության մեջ ոչ մի աղեր չպտի ունենա արվեստը։ Դա ստեղծված եւ աշխարհը որտեղ մարտիկ պետքական ու կտրվեն իրականությունից։ Օկեյ, հարց եմ տալիս, չեմ կարող իրանից հարց տալ։ Այո։ Գաթֆադերին ինչ են ասում հայրը, բանը։ Կնկահայրը։ Կնկահայրը, Պյուզոյի, կնկահայրինոն արվեստը։ Բնականաբար։ Օկեյ։ Կնկահայրը, Գինոն կապչունի իրականության հետ։ Լավ, լավ, արեք համեր բան չասեմ Ամերիկա։ Դե կնկահայրը ինքն է ասում, Բալեգոդյան բան չասեմ, այո։ Օկեյ մենք ենք մեր սալերը կամ մեր մանկության տանգոն կապունի իրականության հետ է ոչ այնքանով կապչուն իրականության հետ որ մինչև 20 տարեկանների սերունդը ովքե էլ ժամանակի մասին այո ոնց կապչունի ինչի մասին են խոսում եք կարծում պարոն դավթյանի մեծ արգանք ունեմ իր նկատմամբ բայց կարծում եմ պատասխան ոնց կարող արվել սիրականության հետ կապչունը այո այսինքն տեսեք հայս հասկանում եմ կարողա չգիտեմ օրինակ ռամбранդի նկարները իմպրես իմպերսիոնիստական բան ունի ገር բարվեսը մի քիչ ուրիշ է բայց որոշակի օրեն ներկայացում եւ գինոն է որ եթե չի ֆանտազի ժանրի մեջ ասենք այնտեղ էլ չի բացատրվում օրինակ արկաները ինչա գեյմս խաղը գեյմը օլինա հայոյո դայերի խաղը հա կամ մետրիկսի նման ինչ որ ֆիլմն չի կամ չգիտեմ star wars-ը չի ես կարծում եմ չենք կարողանում ռեալիզմին մոտ բանը արել բայց միև նույնը ես կարծում եմ մենք չենք կարողանում ռեալիզմին մոտ ներկայացնել համաշխարհային ռեալիզմին թե հայկական հայկական ռեալիզմին մոտ չենք կարողանում տեսեք կա երկու մոտեցում չէ այսինքն հեղելա կլասիցիզմը հետո նեոկլասիցիզմը ավելի ը գլասիկները դե պարզա աստվածներին են թատրոնի մասին եմ խոսում սոֆոկլեսը ևրիպիդեսը եւ այլ աշտամունքի բնույթ աունեցել է դամեն, ինչի ցանկացան աստվածների փոխարաբերությունները տեսնել այդ письին։ Հետո եկել են նեոկլասիկները արդեն 16-րդ դարի ժամանակ ցանկացել են աշխարը տեսնել այդ письին։ Այսինքն դրագեդիան ցույց են տվել, որ պեսի հասկանում որ այս բաները պետք է չխանենք, որ պեսի ես բանը չկատարվի։ Հետո է եկել են ավելի ռեալիստները, Ստրինտբերգը, չի գիտեմ, Իբսենը, Չեխը եւ այլն։ Այդտեղից ըսկսած ես կարծում եմ ընդհանրապես խոսել դրամատի, դա նշանակում է մենք 3000 տարի հետ ենք արվածից, եթե այդպես ըտնենք։ Բայց հարգելով պարոն Հակոբյանին եւ իր նման տեսակետները քիզոկ մարդկաց։ Ես ես ինչ մի հետաքրքիր բան ասեմ section, որ նույնիսկ այդ օրինակ EDP ողբերգության մեջ, մենք նույնիսկ այսօր կարող ենք գտնել գծեր, որոնք շատ ակտուալ են։ Իհարկե։ Դա ես կարծում եմ միևնույնն է՝ մարդ Արարատը, որ ստեղծման օրվանից որ գոյություն ունի, բնավորության գծերը չեն փոխվել։ Ամենաเรյտինգային սերիալը անկախ Հայաստանի որն է աղել Ձեր կարծիքով։ Որո՞ղ է այցը։ Շատ այ մեռնամ ջանիտ։ Հետո ես էլ Որոգայթը ադ լույսով, ադ հարգելով է ստեղծագործական։ Ժառանգական շրջանում դե այդքան այդքան էին կարող, այդքան էին անում։ Այդքան էին, այդքան չէին կարող, այդքան էին ծախսում։ Բայց ヴォлоգեցը մեգա է։ Ու հիմքում ընկած եղել ինչը փողոցային փոխհարաբերությունն էր հաստի։ Գիտեք, ինչ որ բոլոր յուրական ճուր քայլափոխի հանդիպում էր այդ մարդկոց։ Իսկ այդ իսկ կներեք այդ մենտալիտետը, այդ ինչ որ Պոլոն Հակոբյան կամ Ես մտքում չհարցում արդենք պատան Հակոբյանը մասին, որովհետեւ դուք նշեցիք։ Այո, հիմա գваєս մեր դրամա սերիալների մեջ, օրինակ իմը շատ ծիծաղ էլ, ես դրամաները մեկ-մեկ միացնում եմ դրամա ասելովը։ Ցավոքան սերիալներ։ Այո, որ սրտերը վարդերի հետ լերներում տանգո են παլում, տենց արուններ ունեն այդ։ Ես լուրջ իմ համար ծիծաղելի է։ Միքսել, միքսեցին։ Տենց բարեր կամիշ, չէ՞, ասենք, ոչ մի մի քիչ բան ա մեր ժողովուրդը սիրում ա այնց բանը ողբերգությունն էլ ա սիրում ոչ բերգություն հա հա ինձ մենտալ դիտի հետ կապված եք դուք դուք խնդրեմ շատ պատմես ես եղել եմ մի քանի անգամ Իրան Իսլամական Հանրապետությունում ու նամառին երկրորդ անգամ որ եղա ես լուրջ շատ շատ զպավորված շա� էի նամառած որ զուգայերներ արաբական երկրներում էլ լինում Ինչ-մոտ կարելի շատ-վատ կարծաթիպ որ շատ նման է իբր։ Անթալապը ոչինչով կապ չունեն։ Անթալապը էթնիկ իմաստով կապ չունեն։ Մշակույթի առումով։ Մշակույթի իմաստով այդ քաղաքանակությունը որ նրանք ունեն արաբները։ Զրո։ Այսինքն այն ինչ որ ես տեսա, որ իրանցիների մոտ just լշա դուստը բաւարվեցի ու հասկացա թե ինչի օրինակ իրancs ֆիլմայինդուստրիան այդքան զարգացածա՝ ի տարբերություն Մերի։ ը որովհետեւ ազգը մարդիկ ուզում են դա տեսնել։ Ու դասականը չէ, նադիրի եւ Սեմինի բաժանումը։ Ճիշտացի՞ են ուները։ Այո, այդ ֆիլմը ինքը հենց այդ կի մասին է։ Ո՞նց է։ Այդ է իրալիզմի մասը։ Հա, հենց այդ իրալիզմի մասին է։ Այդ կինոն օրինակ պետք է պարոն Հակոբյանին ցույց տալ դննա արվեստա թե ոչ մենք շատ ենք ուզում։ Եթե չեմ սխալվում, դու կապուն ես, հա, Նադարի եւ Սիմինի ռեժիսորային դրամատուրգիայի դասախոսն ա եղել։ Դրանց առաջ մի հատ ուրիշ կին վեր նկարել երկու տարի առաջ կոչվում էր Ալեբաթելի, ամեն ինչ ելիի մասին։ Ամեն բան ելիի մասին։ Այդ ֆիլմի սցենարիստական ավելի ճիշտ մեր կուրսից դուրս եկած սենարներ մինչև Օսկարը վերցնելու հասերտ կապերի մեջ էին ադրիևսիմին սինոպսիսը կազմուցան մեջ եղելն են բայց սենարհիստականի մեջը ալեբաթելի մեջ եղել եմ սենարհիստական այո կապուն եմ էս այդ մարդը Ոնց է Օսկարը քի մարտու է շփվելը Գիտեք ով էր հասար ֆրադին ասար ֆրադին թերանի պարսկաստանի գագիկ շամշաններ Ահա այնքա տենցեր այսինքն ինքը հիմա 10 աստված այնքան լավ ֆիլմեր մենք չենք արտադրում Верջը վերջը կարծում եմ Գագիկ Շամշյանը մի օր արծածրի։ Հետաքրքիր է, հետաքրքիր է։ Բայց ես չկատարվում։ ես ներաշխարհից քանդուած էս նոր։ Ինչի՞։ Օրինակ հարգանքով Գագիկ Շամշյանի նկատմամբ, բայց բա որ մի օր դոգը նկարի այդ ֆիլմը։ Ահա։ Աх, ճան։ Աх, ճան թատրոնի իջ վիճակում է Պարսկաստանում, տեսեք միշտ բոլոր դրամա աշխարհի ամենահանճարեղ դրամատուրգիաները 19-րդ դարի կեսից մինչև այսօր եւ ներկա թատրոնը ընդհանրապես դիկտատոր դիկտատորական իշխանությունների ժամանակ են ծնվել։ մեծություններ։ Ասելիք կա, որով եթե վելի որ որովհետև լայվ ար բան կանթանի արված է, կները լայվ բառը օկտագոլսելու համար սանսուրանելը դժվար է։ Այսինքն դրամա ինքը սանսուրաանում, բայց իմպրովիզ կարողանում են տაკից սացնել երկու, որտեղ սիմվոլիկա, այսինքն կարողանում է սօրնակ սիմվոլիզմով քաղաքական ինչ-որ բաներ ասել, հետեւաբար ինքնում դժվար է դառնելը, դա զարգացնում է ամեն բան։ Նարերի եւ Սիմինի նադարիև Սիմիրքինոն ամենայն հայագանքով իմ դասախոսին բայց ուներ ավելի քաղաքական պատճառ ըստիս որցուեցին իրենց Չէ, իմաստը ոնց։ Որ որտե միած սա տիպ համար էր, որ միած փոքր սուտ է, շատ փոքր սուտ է, շատ կենցաղային սուտ, որ միած զույգ կարա կարող է իր араսը ինչ-որ միձ ողբերգություն կարող աստեղծի։ Սա տի մասիններ ընդհանրապես Կինոն, ու դա համընկնում էր այն ժամանակ Պարսկաստանում սկիզբ առած ինչ որ հասարակական քաղաքական շարժման, որը ընտրություններից հետո էր եղել 2009 թվականին։ Ներընտանեկան հարաբերությունների կոնսեպտում ստո ասելը համեմատվել էր երկրի առջնորդի, եթե մի հատ փոքր ստո ասս ու ինչպես է կարողանում ազդել նախագահի վրա, նախագահան ոնց է կարողանում ազդել եւ այլն եւ այլն։ Ինչպես է տարածում ու ինչ է դառնում արիշը։ Այո։ Այո։ ᱟսական энерգիա ես իման գիտե կոնսա սցենարից չեմ գտնում որ ոչ թե սցենարից չեմ գտնում որ քաջությունությունը էt անելու բայց ես կարծում եմ այ հիմա մենք այ հիմա այ հիմա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո անհրաժեշտ է այս երկրում մանկակ, բան մкների ժողովը մատրել է մակներ ժողովը մատրավա։ Չէ, բոլորը չու մեկից պատմելա դրա մասին։ Ադ թա, մյաթ բանկավորը շուկան փչացրելա թատրոնի քաղակի այդ մարտապատմեքես։ Այ մեր ռոբլեմը զանգ կախելնա էլի, ինչի համար զանգը կախել։ Ես Չուկովսկին, այտպես մի գրող կա։ Ռուս գրող է եղել Չուկովսկին, այտ Չուկովսկին այտ տեն մի պատմվածք ուներ, տարական, տարական, տարականիշը։ Տարակ բանի խավարսերի մասինա ու տարականի չեմ, որ փուճուրա, բեղերովա, բոլոր իրանից վախում են, սարսափում են իրանից։ Ստալինի մասին։ Այո, Ստալինի մասիններ։ Ու ինքը կարողանում էր այտենս խողարկել իրա բոլոր գործերի մեջ։ Իհարկե վերջում, հա, եղավ անիշով եղավ, բայց արդյունքում դա միշտ եղել է ակտուալ։ Այդ դիկտատորիան, տեսեք, դիկտատորիան նա էր։ Այո, ու երկերս գտու։ Մի դեպ միշտ այդ քրքիր կատագերգու ը կար խորտեն մյուսյան ժամանակ կոճվում էր անուններ արկադի խայթ։ Ինքը գրում էր օրենք դուպագաձի ֆիլմի սցենարինք նա գրել։ ը շատ երգիծա շատ հումորիստեր կային այս ժամանակաշրջանում որ նա գրում էր այդ մարդկանց համար։ Ու գիտես, այդ քերգիրավորներ երբ խորտեն մյուսը +6 արկադի խայթ է դերուղը։ Չկարածավ հալմարվի։ Իտսքի։ Որը դեպի ընջավունք քողարկածք ու տալիս էր։ Հիմա ուղակի օրեն ասում էին։ Ու ինքը այդ ֆորմատին չկարա ցավալ։ Բայց միան բան ասեմ, ես տեսեք հիմա մի քիչ բանա ես կավենը չգիտեմ ինչա։ Նոր Կավենը կյանքա։ Մեռնամ կյանքից։ Բայց Չէ, կավենը յանքա։ Օրենքեր բա։ Օկեյ, ճիշտ է, ճիշտը մի հատ այեվան եը բաց գիտեք ինչն է հարցը ես կարծում եմ միշարթ բանալ է այս երկ մեր երկրում այնքան բաց էի բաց եղավ ըհը որ դրա լա արդեն արվեստի բանից դուրս եկավ ու կայենը դրա գիտեք ինչ որ նախագահին իմ կարծիքով 30 տարվա 30 ինչա 10 տարվա անցյալ ունեցող երկիրը իրավունք չունեն նախագահի պարոդիան անելու բեմի վրա։ Գիտե՞մ ասեմ ինչ։ ըհը որովհետեւ ես շատ եմ խորացել։ Մենք այ, ասում ենք 600 տարի առաջ էսպես է եղել եւ այլն, բայց մոդեռն աշխարհում, որպես այդ մասին, մենք ունենցել ենք անկախ հանրապետություն։ Ես երբեք չեմ ասում մեր երրորդ հանրապետություն, ես ասում եմ երկրորդ։ մի քիչ կարող է Սպյուրկայի ակնոցովա դա, բայց իմ կարծիքով այդպես է այսինքն 1918-ից մինչև 1920 ունեցել ենք մի հանրապետություն, հետո է կղելա խորթային միություն, Հայաստանի հանրապետությունը մեջնա, բայց խորթային միությունն է մենք ռուսաստանի երկրի այլ երկրի, մենք այլ երկրի նահանգ ենք եղել, ինչ որ մի հատ մենք բացուլ չան։ Մենք քսեցիլ միշտ։ Հետո 1991-ից մինչև մեր օրեր։ Այսինքն մոդեռն աշխարհում հարգելի վա մենք ինստիտուտները հələ չի կազմավորված եղել մեր որպես ազգ։ Այսինքն նախագահ ազգային ժողովի նախագահը չգիտեմ վարչապետ, падգամա որ հասկանում եմ այդ մարտիկովքերո զբաղացել են այդ աթորները չեն արթարացրել ոչ մեկը իրենք իրենց դրա իրեն, համարել է սուրես վիճակին ենք բայց մենք ինստիտուտներին ենք կգել կարևոր չի որ այդ ինստիտուտի այդ ինստիտուտը օվազբավեցնում դա սրբությունն է ինչ եմ ուզում ասել Ես որ ես ես, ես երկրի նախագահան եմ նստած այս բասկաթորին, դու, դու անընդհատ քացով խփում ես այս ոտենը, ես ոտը թูลանում եմ։ Ինչ հանում է, են, ասྟեղից գցում են դուրս։ Դու ես գալի նստում, դու արդեն նստում ես թուլաթորի վրա ցավը տանում։ Մեր երկիրը որպես այդպեսին հլա տենց բաների պատրաստ չէ։ Այդ մակարդակի ըստեկ հենցում եմ ներկայացումներում էլ կա այդպես կտորներ, որ ոչ թե պարոդիա գնում, բայց ասենք ինչ որ արտահայտչunal լինում, որ ինչ որ քաղաքական գործի չա արելա։ Սովորաբար բանը ասենք օրինակ, չգիտեմ, պրիվետ ռոբարտ արտահայտությունից է սկսած, ոչ թե եւ ուրեմն, այսինքն, կա, դա։ Որովհետեւ եթե չանեմ, չեմ ծախելու իմ ներկայացումները, հագյուստ 18 չեմլ համաճում դրանից, որըտեղ ոչ պետությունից փող եմ առնում դրա համար, հարկել մուծում եմ եւ այլն եւ այլն կարամ անեմ, եթե մնացածանում են, ես էլ կարող եմ ան։ Բայց ըհ ս ինստիտուտները մենք իրավունք չունենք ցուլացնելու այդ այդ ինստիտուտները չեմ ասում կավենն արել կավենի ֆորման իրավ ֆորմատը իրավ, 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 իրավունք հատվել է այդ բանը անելու ավելի ֆորմատը ես կարծում եմ ոչ թե իրավունք գծվել ներողություն որ Անցած է ժամանակի շունչն է վերել դրան։ Չէ, բայց շատ էին անում։ Դե, բան չունեմ ասելու։ Գիտես ինչի՞, որովհետև 80 տարուց ավել, 80 տարուց ավել Մարտիկ այդ վարկը շատ լավն էիքանում սիրում, որ անցած այդ վարկը զմեշ եմ վերում։ 80 տարուց ավել Մարտիկ չեն կարողացել խոսել Արրորիայի մասին, իրենց սովորական Արրորիայի մասին, բարձradեն ու դժգոհելով կամ թեկուս կատակով։ Հհ։ Չեն կարողացել էդ քիսին աղել երկիրը ու էտ օրինակը շատ եմ սիրում։ Կավերի բոլոր ժամանակներ լավ օգին հումորի գիտես որնա։ Ասումա երիտասարդներ ինչ է գերազում, ասումա կուսակցություն՝ դուր մենք էլ մի քիչ ռուլի տանենք։ Իրե տرامավարը վարենք։ Գիտես դրա մասին չնո՞վն է։ ես հասա պարոն Հակոբյանը ճջղայինան։ Գիտես դրա մասին չնո՞վն է։ որ տասնյակ տարիներ սովետական միության ժամանակ եղել է այսպիսի գաղափար, որ ցուսակցությունն է, մի ցուսակցություն է չէ՞ եղել։ Այո, ճիշտ է, բայց ես արի չհամաձայնվում, քո այդ գիտես ինչ բաղով։ Ռուսի իրավունք ունի անի դեռ, բանը որ որովհետև հզոր պետությունն է նախկիններ ռուս է եղել։ Բայց դու ասեցի, մենք չենք ունեցել ինքնություն, մենք միտեղել ենք իրաթակ։ Այո, այ այ այդ իմ ասում, դես ցավը տան մեզ Մենք ռուսին կարայինք անենք, Պուտինին Պուտինի պարոդիան անենք, ես օքեյ եայի։ Քլինթոնինն անայինք օքեյ, բայց Սերսարքսյանին օքեյ չէի։ Պայմանական Սերսարքսյան չէ, Լևոն Տեր-Պետրոսյան։ Հասկացա, Լևոն Տեր-Պետրոսյան։ Հասկացա, այո։ Դեմրջանինն էլ էին անում։ Ահա, բայց ուզում եմ հասկանամ։ Ու շատ ու ժողովուրդը գիտես ինչ մակարդակ։ Բայց դա էլ էլի խնդրեմ, որը ուրախանում է այդ բանին։ Շատ ավելի ուժեղ հումորներ կար հենց նույն 7.5 7.5-ը չէր նո կոմենտներ եթե չեմ սկալում։ Դու շատ բաղ օրեր էր ժամանակներ է։ Մենք ոսանվել կարապետ, սանվել բաղձերյան նրանք ամեն ինչ այդ 90-ականներին դիցել է կավենից դուրս եկել։ Այս բաղայում տես։ Ահա այդ նոր, որ skole-ը մարդեր սկսում ա նորս բաղվել հումորով կամ ստեղծագործ աշխատանքով։ Ինքը սկսում ա անել այն ինչը որ երբեք չի արել։ Նույնիսկ կապչունի էլ մինչև այդ իրան դա արել են թե չէ։ Ոսպեսյան մոզուման։ Ես էլ փորձեմ։ Թող օքեյ, ինձ պետք մի հաուզը ու օքեյ, լա, բայց ես էլ եմ ուզում այդ փորձեմ։ Ես ինձ էլ այդ իրավունք տվեք։ Այդ այդ հոկեվիչակով մարտիկ մտել են ժամանակակից Հայաստան, 90-ականներ։ Ու եթե Գարբաչովի մասին հումորանում էին, Բրեժнєվի մասինանում էին, Յելցինի մասին արվում էր, ասում էին, լևոն դրեպցինը ցանկի չանենք, նա ավելի քառիզմատիկ է ինչ-որ ձևերով, անենք նամանակը դա գլոբալ հումոր հասկացության մեջ կոմեդիայի մեջ դա շատ լավ հնարքա եւ հնար դու նմանակում ես արում դա նմանակում հնարքն է իսկ ով է այդ բանը ակտուալ ակտուալը բնակնաբար քաղաքական գործիչը այ երբ դու իրա նմանակում ես աշխատելու է ես դիմակ հասկանում եմ քո associés խորությունը շատ տեղին է միևնույն ժամանակ ես փորձում եմ այդ դիրքորոշումից խոսել այդ դիրքորոշումից որ հարցը դատարկ է եկեք անենք վայ օքեյ անձաներ են դնում եմ կողք։ Մեր բովանդակ այս վերջերս պետք է ասենք Հայաստանի պատմություն, չէ՞, հայոց պատմություն պետք է ասենք։ ը մեր հայոց պատմության մեջ Երևի Սարդարապատի باشապարանի եւ Ղարաքիլիսայի պատերազմներից zat, որ դրանք էլ ունեցել են pašpanogakan pašpanogakan բնույթ։ ը մայիսի 9-ից ավելի սիմվոլիկ օր մենք չենք ունեցել։ Ավելի ճիշտ, օքեյ, Արցախը ազատագրելու կամ Արցախը անկախ հռչակելուց, բացի մեր պատմության որը edge-ի մեջ գա, ասի իմ ասեմ հայոց պատմություն դուգանելու են, թե պետք է ասեմ հայկական ճեմջոգում ամենայն դեպքում <դայ>, իմ համալ հայ. հայոց պատմություն։ Ա- ենքան հումոր արեցինք Ղարաբաղի վրա։ Դա ես ի՞նչ է թուրքեր են բարեմ ասում Արցախի վրա ընքան հումոր արեցինք այնքան էլ չեմ ուզում պաթոսային բաներ ասեմ լուրջ եմ ասում չեմ ուզում դառնամ այն մարդկանցից որ այդ էր պատճառը որ մենք կորցեցինք չէ բայց այդ խարիզման այդ լույսը որ այդ երևույթի շուրջը կար այդ շոว์ մա բան հանցրեցինք հանցրեցինք բան լամպ չէ արդեն մոմենտակներ ասելով արդեն տեսեք վերաբերմունքը ուզում եմ ասել։ Ինչ վերաբերմունք ժողովը իհարկե այսինքն մենք ճունենք ներողություն հիմա հարց եմ տալիս ինչի իջևանի վրա հիմա չենք անում նույն բանը իջևանը լարվել է բայց չի աշխատել ասեմ ինչի ասեմ ինչի

մարդիկ, այստեղ բոլոր լավ աշխատողներին, այստեղ mm -hmm. ունենին լավ բիզնեսներ, այստեղ mm -hmm. ունեն ազդեցություն Հա, այս էսքը պատճառով այդ արդյունքներից մեր հենց ողորմություն գյումրեցիներ ամենաշատ ազդեցություն ունեն ցավը տան։ Մեր ողորմություն հենց իմա է սխային, այսօր որ խոսում եմ։ Կա, բայց ո՞նց։ Բայց ինչի՞ չեն խոսում դրա մասին։ Բայց տես, գյումրեցիները մի փոքր ավելի հարուստ ու մնայուն ուրիշ արժեքներ ունեն։ Օկե, եթե գյումրեցիները Դե՞ս գյումրեցիները, չեմ ասում գյումրեցիներին պետք է այդպես անել, այլ չի իմանալ։ Բայց գյումրեցիները ես ասում եմ մեր մենք մեր հաղթանակի հետո սիմվոլի հետ ուզի, բայց դիտես դի այդ հաղթանակի սիմվոլը ցավ տանեմ։ Հաղթանակի սիմվոլը արժե զրկվեց <li>հարցերում։ Արժե զրկվեց շատ ավելի ցավտան, երբ օրինակ եմ բերում։ Օրինակ, երբ տեսնում ես մեկը դուրս է գալիս, բախտություններ է աղել, չէ՞, չեմ խոլանում։ Աստված արժե զրկվել է կոմոդ։ Դե ի՞նչ եմ ուզում խոսանք դրա։ Դե բայց արժե զրկվել է։ Չէ, դու իմ հետ որ խոսում ես, որ պես անգեր Աստուծոան ընդհանրապես մեջբերում ես անում։ Okay. Բայց այդեմ ասում։ Այդ մարտիկ արժե զրկեցին դու X մարտը, սխալཔ་եց։ Лавот, կոնկրետ եմ խոսում։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սես Սարգսյանը վատ բան են արել։ Ղարաբաղի հետ ի՞նչ կապ ունի։ Այիմ ասացնելա դա այդ շտողացին ավարտել։ Տես, այն գեներալները, այն կռվողները, այն մարդիկ, ովքեր Ղարաբաղի համար ինչ որ բան են արել, ժամանակի շրջանում կռվել են, նա ունեն թափել, հետ այդ մարդկանց պահվածքը ստիպել է մարդկանց բացասական վերաբերվեն Ղարաֆարին։ Քանի որ նույնիսկ եթե խոսում ենք Աստված Աստծու Աստծո շնչում գրված է որ Աստվածն ավախ մարծը առաջին երթին պետքա օրինակ լինի օրինակ եւ այն մարտը ով աստոնը տալիս է բայց վատա իրան պահում ինքը ավելի մեծ պատասխանատվությունը կրելու հետո Աստծու առաջ որովհետեւ դու իրան ու տվելես նույնն է մեր պարագայում էտա որ եթե դու հանուն հայերենի կրված, հանուն արցախի կրված եւ սիյուստու հոգին դրա ցաննավորություն ես, դու պիտի ել ավելի բարձր ողես այդ արժեքը։ Բայց եթե այդ մարտիկ ու դուք արա հիմա կանենք թվարկենք լիքը մարտկանց, այդ արժեքը չեն ողել, ու գիտենք որ չեն ողել։ Գիտեմ կանսերվեն գողացել, գիտեմ ինչեր են արել։ Այդ մարտիկ երբ է այդ արժեքը չեն ողել, մարտկանց աչքից սկսելա դաննել։ Չեմ կարող համազանվել քո հետ, որտով գաղափարա դա հասկիք ներերություն։ Լևոն Տեր-Պետրոսյանը որպես Ղարաբաղ կոմիտեի մի բանա չէ արտասովորա դվում, որը Սփյուռքայից կան բังի դի, բայց բանը Լևոն Տեր-Պետրոսյանը որպես Ղարաբաղ կոմիտեի նախագահ դարձել մոդել, չէ՞։ Այսինքն 90-91 թվականին։ Այս շարժման ժամանակ։ Այ 18 տարի հետո այս մարտը օպերայի ց ասում էր Ղարաբաղյան ազազակախում։ Անշուշտ, ինչ եմ ուզում, եմ ուզում ասեմ։ եմ, Բարերի հետ է ոչ։ Բարերը ունեն ուժ։ Okay։ Բարերի հետ այս մարտիկ ժողովրդի ուղղակի մեջ նույնիսկ չհասցեցին, որ ախբեր Ղարաբաղ բարը մի օկտագորցեք։ Արցախ Արցախ։ Պետք չէ թուրքական բարերը օգտագործել։ Սա այտի շատ կարևոր է։ Էդ եմ ասում, դες արժեքների հետ մենք հումոր ենք անում։ Մենք մեր արժեքներին չենք սրբացնում, մենք չենք նույնիսկ։ Բայց կարող է դա հակառակն լինի ռոբլեմ։ Ինչը օրինակ։ Օրինակ շատ սրբացնելը լա ռոբլեմ։ Ինձ հետաքրքիր է, ես չեմ ասում, այնպես, կարող է դա հակառակն լինի։ Օրինակ երբ մենք ճապիձյուս սրբացնում ենք Արարատ լեռը, հըհը, Սարը ճապիձյուս ենք սրբս սրբացնում, այդպես ռոբլեմը ստեղծում մեր համար։ Դե։ Օրինակ կարող է, թե չէ։ Նայ, կարող է, բայց փոքր ազգերը փոքր ազգերը իմ կարծիքով իրարոնք չունեն մեծ ազգերի մեծ պետությունների օրենքներով ապրել։ Այսինքն փոքր իրancsը ցելա դրեն, չէ, ուրիշ բան եմ ասում, դես ցավ տանամ։ Ասենք նույն շենքի մեջ ապրում է մեքը ունի 40 քառակուսի առանց բնակարան, մի սենյականոց, մյուսը ունի օրինակ 7-սենյականոց բնակարան, որը, չգիտեմ, 400 քառակուսի է։ Այն այն 400 քառակուսի անոցը ուրիշ սթայլով է ապրում նույն չենքի մեջ։ Բնակարանը ուրիշ բաներ ունի, ուրիշ ձևագազը ծաքսում, ուրիշ հացա ուտում։ Ուրիշ վճարումներ ունի եւ այլն, եւ այլն։ Հետ նույն բանն եմ ասում ցավը տանում։ Այսինքն հիմա օրինակ եմ ասում Ամերիկայի, ամերիկան հիմա չգիտեմ, ինչքան կարելի է պատմության այդ բանանել, բացասենք, օրինակ Անգլիան, եթե արժենտինական ինչ-որ կղզիներ կային, որ 82-ը։ Իր գաղութները դա կօգտվում էր կամ չգիտեմ աֆրիկա, ինչ-որ բաներն օգտվում։ Հա, մեծ ողբերգություն չեր ելնում, իրար մեջ խոսում էին, ասում էին, գնում էր, բայց մեր համար մեծ ողբերգություն է սա։ Ոնգե ես այդպես եմ հավատացած, որ ես կարծում եմ մենք պետք է, մենք պետք է Արարատ Լերայի մասին մտածենք, մենք պետք է մտա Նայք ես շատ եմ ես ազատ անկախ միացյալ Հայաստանի գավառախոսության Դե ծանվել, ը մեջ եմ ծնվել, այսինքն այդ գաղափարախոսությունը մեր ընտանեկում կրոնիպես բան ա եղել։ Դրա համար շատ եմ դժվե բայք ջան։ Այսինքն այ, այ այդ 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 ասում, Չշտադ, բայց, է դ એમ ասում, ճիշտ է, բայց եթե այտենցել չներ եւ սետոն չէի, հիմա կոյո չէի ըստ էստը խոսում, կարողալով ուրիշ մարդ հետեւաբար ես կարծում եմ այն վիճակում ինչ որ կամ ինչու որ ես այս հողագնդից ինձ բաժինանգի այհենց դրա մեջ ես ուրախը դրա մեջ եմ։ Հիմա ինչի՞ եմ ասում ես ամեն ինչը։ ը մենք շատ ոդ ազգային soeverություն ունենք, ինչի՞ եմ ասում ազգային, որովհետև ես ազգացելով հասկանում եմ համահայկական առումով դա, չեմ հասկանում Հայաստանում ապրող հայերի մասին։ Լիբանանում տեսել եմ դա, Սիրիայում տեսել եմ դա, Պարսկաստանում տեսել եմ դա իրար মেঘ կիրարվորա կցելու շատ մեծ բորձ ունենք մենք այսինքն այդ տաղանդը որ մեր ազգու ունի মেঘը իրար վրա կցելու բարձր ու վրա ես ոչ մի տեղ չեմ տեսել ուրիշ չեմ ասում աշխարի բոլոր երկրներով արդեն Travel ե նման ֆրանսելան բայց բանի ինչ անագոված դեղավորություն ը Կրեստով կոլոմբը չեմ, բայց տեսել եմ <li> մարդկանց։ Մենք մեխ իրար բարձնելու խնդիր ունենք, այսինքն գիտեք ո՞նց է։ Նույնիսկ ներկայացումներում եկեք մեկ-մեկ լնում ա տես բանկուլիսներուն։ X խոսքը, օրինակ, X գործողությունը չի եղել, բաշակ ընկելա ջարդվելա, մուզիկան չի միացել։ Լույսը, լուսավիկը ճիշտ չի աշխատածそれ կամ

Իմ ներկազմում մասին չեմ խոսում։ Գսում ախբեր, բայց այս մարտը չանցկացրեցի իմ շուտկեն։ Անգեր հետ կարևոր չի, որ այս մարտը քո շուտկեն անցկացրեց, թե չանցկացրեց։ Հետ կարևոր չի, որ կադրներ սխալ դրած, հետ կարևոր չէր, որ բան կոլոր կոռեկցիա ճիշտ է, թե սխալը, ախբերս, այդ ապրոդուկտը կամ ստացվելա կամ չի ստացվել։ Ակմես թեման։ Հա, ո՞վ է, ո՞վ է դրա մեղավորի հետ մեզ չեմ ճոգում։ Ես մի բան գիտեմ ეს ամեն ինչի համար մենք ազգովի մեղավոր ենք, որովհետև մեր առաշնորտները մեր ծոցից են ծնվել։ Մենք, ես կանամ վերջին մասին մենակ չեմ կարող նոր բան ասել, բայց ուսումնասիրելով պատմությունը, բոլոր 4 ղեկավարները 3-ը, 3-ը վերջին մասին չեմ կարողանում ասել, չեմ քաղաքականացնում, չեմ կարող ասել, որովհետև չի վերջացել իրա շրջանը։ Հեշտագ մտել են որպիսի հեշտագ, որպիսի ֆրկիչ մտել են իշխանություն որպես հրեշ դուրս են եկել այն տակը մնացել է հրեշտակի ու դրա մեջ ու այս է այս ու այս ու այս յուրականջուրի չի մերջ ժողովուրդը հրեշտակից հրեշ ստեղծելու ունակություն ունի հա ես որպես ռեժիսոր երբ որ շուկայում թատերական շուկայում գնում աշխոր որ սետոն ուզում ա նոր ներկայացում սկսի դերասաններից է սկսա բոլորի մասին չեմ ասում, ժողովուրդ պատասխանը ու արդյոթ չեմ ասում, բայց այդ բանը զգում եմ դերասանների, դերասանուհիների, նկարիչների եւ այլնի մտեցումն ու վերաբերմունքը ու իմ Instagram-ի լայքերի թիվը նկարներից շատանում է հասկանում եմ չէ՞ն չեմ ասում այսինքն ես հիմա նյուխ ունենամ որ հաջորդ ազգային ժողովի նախագահն ո՞վ ਆլնելու միակ վանեց գնամ ասում boys ի՞նչ էդ աթքիր բաններ ես ասում դու ու գիտես ամենավախելանին ի՞նչ այն մարտիկ են որ դու ի՞նչ ասում ես այո ասում այո ես էլ եմ այդպես մտածում այ այ այդ մարտիկ ամենավախելանին են իսկ այտենց մարտիկ ինձ ազգում շատ կա ու հա մի բան եល ասում վերջացնեմ այս թեման կարծում եմ շատ են խոսում մենք թատրոն եւ կինո երկու պատճառով չունեն որովհետեւ մենք միաձայնություն ենք ունենք սիրում այսինքն մենք կարող ենք պոեզիան ավելի շատ ունենալ։ Մենք որթե պոեզիան մի հոգու խոսք է։ Մի հոգու խոսքը ծերումա դիկտատորիա։ Դիկտատորը խոսում է եւ վերջ։ Բոլորը լսում են։ Դիալոգը ծերումա ժողովրդավարություն, դիալոգը հարկավոր է թատրոն ներկայացման եւ կինոյի համար։ Մենք դիալոգ չենք սիրում, ժողովուրդ։ Մենք մոնոլոգ ենք սիրում։ Այո։ Եմեր կուսակցություններն էլ այդպես են։ Մեր կուսակցություններին այդ գլխավոր մարդուն, որ սովորաբար լոլիգար խա վերցրեք, ամբողջը քանդվի։ Խալ, մենակ մի կուսակցությունա, որը տենց չի են, հիմա չգիտեմ տենցա թե տենց։ Չեմ ասում անունը, որտով ես բանունն եմ, էլ տենցը զգացական կապ ունեմ այդ կուսակցան հետ։ Հիմա իրանց անդամը չեմ, դրա համար չեմ ասում անունը։ Հասկացեք, հասկացեք։ Ինչս կարծում որ նու ইরանում հեղափոխություն կլինի թե չէ։ Այս ժողովուրդը այնտեղ ո՞նց է դրամա դրված։ Այն ամերիկայի հետ կապված ինչ որ կատարվում, օրինակ մեզմոտ մեզմոտ ուրիշ ձև է։ Դես էք Իրանի հասարակական գործավիճակը ընդհանրապես կոմֆորտ չի ոչ մեկին։ Բայց ես ինձ նախինչ ես միշտ հայ եմ համարել, այսինքն հիմա մի հատ էի այդ մի քիչ ուրախ բան էլ պատմում, էլի, այդ get contact bankar application, որ տանում է, տեսնում է ինչպես է կո անունը գրանցված։ Ուրեմն ես այդ այդ պատանի տարեկներին, 15-16 տարեկաններին, այդպես տղաների խմբով եւ այլն մեր ընկերերով մենք բան փողոցում փողոցային կյանքում, եթե մի հատ պարսիկ տղա հայ աղջկան նայես, այն որ ը պատկած է 17 միլիոնանոց մայրաքաղաքում այդ այդ սլովոպացային ինչ այդ սերիալն է այ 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 տղայ խոսքը հա մի խոսքով ջարդել փշրել բան այդ վիճակներ չգիտեմ ավելի հին ժամանակներում ասես կը վտանգավոր բան եմ ասում բայց հայ աղջիկը դես իր արվում էր պարսիկ տող կամ իր այդ շփվում էր կիսլադային թափում վրեն ես իր ավելի մի երկու-երեք ցերունտ առաջվում ասնեմ խոսում ու ես էք ինչ հոգեբան ու չեմ մեծացած մարդ եմ ես այդ գենտ գետկոնտակտը գիտեք ինչի է մակրել ես որտեվ ասենք օրինակ 80 անուն եթե գրած էր այդտեղ ի մասին կամ գրած էր ռեժիսոր Սեթրագեվան 80-ից 65-ը գրած էր Պարսիկ Սեթո ու հիմա ծաղում է ինձ վրա բայց այդ օրինակ այդ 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 դա դա կոնտակտը մաքրեցի ես իսկապես Պարսիկ Սեթո հա որովհետեւ եթե ինձի Պարսկաստանում Պարսիկ ինձ ասեր դու Պարսիկ ես ոչ թե հայ մինիմում երկու շափած ես կնստեի մինիմում Ա, ու ասում եմ, ընդեղից գալիս է 8-17 միլիոնանոց մայրաքաղաքից գալիս է մի միլիոնանոց քո մայրաքաղաքը, 80 միլիոնանոց երկրից գալիս է քո 3 միլիոնանոց երկիրը, որտեղ կոննա։ Ցանկանում ես, որ եթե ունենում ես մի օր երեխա նույն կոմպլեքսը ունենան, իշխոր դու ունես երկրորդ կարգի քաղաքացի լինելու ու գրում են ընդեղ Պարսիկ։ Այսինքն Պարսկաստանում ինձ ասում են հայ, Հայաստանում ինձ ասում են Պարսիկ։ Հիմա փոխվել է, Բայիկ ջան, բայց 90-ականներին լուրջ եղելա այտենց բանի մեդ։ Ոուս ախպեր դուք ո՞նց է կսենց հայերեն խոսում մեր Փեսան Հասանը։ Ահա։ Ասի իհարկե ավտով էինք գալիս մի քիչ Երևանյան խոսք եմ ասում, բայց ես լսել եմ, մեր Փեսան Հասանը չի կարողանում հայերեն խոսա, դուք ո՞նց է գալել ասում։ Այո ախպեր մենք հայ ենք, ընկեր հասկացար հիմա տենց չի հիմա տենց չի բայց այնի դես ինչա պարսիկ եւ պարսկահայ կամ ընդհանրապես այդ նախածանցները երբ ա վերցվելու մեր ժողովրդի մեջից հիմա իմ համալ কমপ্লেክսի բայց ոչ մի երկու երեք տարի առաջ կոմպլեքս էր ճշտով այսինքն քլինիկ կոմպլեքս ոնց կարող է չլինել հաջորդով եթե ես կանամ օրինակ չեմ ասում գրազով բայց օրինակ եմ ասում եթե 500 հոգի 500 հոգի մարդ վերցնեն կամ ողջը Ես բանոմ մտածել եմ էդ թիվը անկապ չի ասում։ Ասենք հայ Հայաստանի չէ հայոց պատմությունը ես հաստատ ավելի լավ կարող եմ առաջի 500-ի մեջը լինեմ կամ չգիտեմ հայ գրականության մասին կամ ինձ որ գրում են Պարսիկ եւ Արհասարակ ինձ էգոիզմի մասին չեմ խոսում բայց այդ երեւույթի մասին եմ խոսում։ Ենոր ոんգերներիցս մեկը բանը պատմում, ուննեմ ապրիլ 24-ի մեծ երերնի ոսկի կոչման օրերին, երբ մտնում էր, այս մեր հայկական Պատան Հայ, հայ համայնքի պատանիների ու 7000-ների մեծ մի հատ աժյոտաժ էր ստեղծում, որտեղ ցույցեր էին կանոն բազմահազարանոց, այդ մեծ խաղակը, որ դու տեսել ես Թեհրանը աֆիշաներով, որ մե դուք պետք է ընդունեք ծեղասպանությունը եւ այլն այն դերներից մեկը նոր հումորով ասում է ասում ախպեր մենք այնքան տխուր ենք որ ապրել 24-ը մի անգամ ալնում այսինքն այն որ Երանի մի քանի անգամ ալներ որ մենք այդքան կարողանանք մեզ որպես հայդեր ծերենք դա իհարկե ասում է Շատ խորեբանս ասում բավոս բավոս ու տենց մարտու այդ հոկեբանուչի մեծացած ապրած մարտունի բրո դե կոնտակտում տեսնես 61 գրելա բարսիկ ասում ասախպեր կարող է գնամ ընդդենզիասն այ ավելի լավ է նի ամենից Դե ի ժորժ ջան, այսօրվա մեր հյուրն էր Վարսիկսեթոն։ Իս Վարսիկսեթոն ավելի լավ ապր։ Չէ, սեցրակ ջան, ի՞նչ, շնորհակալություն։ Շնորհակալություն, որ մենք է տեսանք իրար, հետաքրքիրն է, որ վայն համաձայն չի, բայց ինչ ասում է իր համաձայն է այսօր, դաշնակ։ Շնորհակալություն, որ կա, շնորհակալություն, ասեն ինչ որ անում ես։ Ու ես շատ ուրախ եմ, որ քոպես մարդ կա, մեր միջավայրում։ Որովհետեւ դու ստիպում ես, դու ստիպում ես, որբիսի շատ արվեստի գործիչներ, թատերագետներ, ռեժիսորներ զգված լինեմ։ Զգված լինեմ, որովհետեւ եթե պայտակ ցողեմ, որ այնց հանգիստ գնա ոնց պետքա, չլինեն մարտիկ, որ ասեմ, եկել եմ, նայեք, եկել եմ ձեր դարձ, ձեր լիճ, եկել եմ, ու անում եմ, այն ինչ որ անում եմ, այդ մարտիկ ཐապ չեն տա իրանց պայտակ դու էդմարտ կը ստ պեցնող միջոցն է սա տամ։ Ես մը կարճ բնազ վերլացնեմ, շնորհակալ եմ բոլոր այն մարտկանցովքերին, ձընտունեցին այնտենսպես ինչպես կամ։ Շնորհակալ բոլոր դրասաններից, ովքեր վստահեցին ինձ, առաջիորով անից մեկ-մեկ անոն ասեմ երկար կրնին, որ դա ըհը mm -hmm. շատ են։ Շնորհակալություն Khez Nord TV-ին։ Ես բաց խնդրում եմ լիքը մոնտաժ եկելի, լիքը ավել բակաս բաներ ասելու։ Ա միրսի։